Լավ դիտարկումները, առաջարկները լսելով, մեծարգո պարոն վարչապետ, խնդրում եմ ձեզ եզրափակել այս պանելային քննարկումը եւ կիսվել ձեր մոտեցումներով, գաղափարներով եւ ուղերձով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ նախ հետաքրքիր քննարկման համար։ Ընդհանրապես կարծում եմ սա մի ձևաչափ է, որը պակասում էր մեզ։ Ես կարծում եմ հիմա ձևաչափը կա, ժամանակն է պակասում եւ պետք է այդ խնդրի մասին էլ մտածել, որովհետեւ շատ լավ կլիներ օրինակ տեն ձևաչափ լիներ, որովհետեւ հիմա մեր հարգարժան նաեւ դատավորները համոզված եմ արձագանքներ կունենային ինչ որ թեմաների հետ կապված եւ հետաքրքիր կլիներ լսել։ Ընդ որում բաց հրապարակային, որովհետեւ այստեղ բազմաթիվ նրբություններ կան, չէ՞, երբ որ գործադիր եւ դատական եւ այսինքն իշխանությունները մի սենյակում են հավաքվում, այդտեղ առաջին ռեակցիան որ ստե հանկարծ մի դավադրություն չլինի։ Ես կարծում եմ, բայց այնուամենայնիվ հրապարակային պետք է այս խոսակցությունը տեղի ունենա, որովհետեւ մենք խնդիրների հետ պետք է առերեսվենք, որ լուծենք։ Այդ կուլտուրան ընդհանրապես կա մեզանում, որ խնդրեմը դե լավ է, դե խնդրեմա, եկեք ուրիշ բաների մասին խոսենք եւ շատ արագ սենց միջոցառումները դանդաղ վերաճում են կենացի ժանրի, որ սկսում ենք իրար գովել։ Եվ կարծում եմ սա լավ է, որ մենք սկսենք խոսել, հարցերը հանենք, որտեղ եւ հանրության առաջ, սա շատ կարեւոր է, հանրության առաջ։ Ես օրինակ որ մտածում եմ, լավ, այս դատական, որովհետեւ դատական գործերի ավելացման վիճակագրություններ կան, որ թվերը մի քիչ ինչ բանալ են, ճիշտն ասած, այս ընթացքում մտածում եմ, օրինակ ինչը կարա պատճառ լինի, որ դատական գործերը բան անեն, այդքան դատական գործերը այդքան աճեն։ Կարա եզրակացությունները երկակի լինեն, երկկողմ կամ խառը կամ կարողա գուցե իմ թվարկածներից որը մեկը ճիշտ չլինի, ուրիշ բան լինի, ես ընդհանրապես հրավիրում եմ մտածելու։ Օրինակ կարա կապված լինի հետևյալը, որ դա նաև արդարության եւ արդարադատության ոլորտում խնդիրների հետ կարա կապված լինի, կարա գուցե։ Երկրորդը կարող է մեր դատական համակարգի նկատմամբ այնուամենայնիվ վստահությունը մեծացել է եւ մարդիկ հավատում են, որ կարան դատական ճանապարհով հարց լուծեն։ Տարբերակա, դա էլ կարա լինի։ Կարա նաև պատճառներից մեկն էլ լինի, որ այն հարցերը, որ նախկինում կամ սենց ձևակերպեմ, հարցերը այլ զարտուղի ճանապարհներով հնարավոր չի լինում լուծել, որովհետև եթե զարտուղի ճանապարհով պետք է լուծես, էլ գնում ես դատական համակարգում էլ ինչ անես կամ այդ գործը պետք է չհասնի դատական բանի։ Այսինքն կուլիսներում ինչ որ միտեղ պետք է փակվի գնա։ Այս էլ երրորդ գործոնը, որը տեսականորեն կարա ազդի այս տրամաբանության վրա, բայց ես կարծում եմ, քանի որ արհեստական ինտելեկտի մասին խոսվեց եւ մեծ տվյալներ հետ աշխատելու մասին խոսեց, օրինակ շատ կարեւոր է, որ մենք այս հարցերի պատասխանը իմանանք։ Նույն արհեստական բանականությունը գոնե այդտեղ կարա առնվազն մի կետը մեզ օգնի, ասի, թե այդ գործերը ինչի հետ են կապված, ինչն է, ինչ խնդրեմա հիմնականում բանարում։ Իմիջիայլոց գիտեք, ես նոր նկատեցի, նոր հիշեցի։ Հույս ունեմ չեմ սխալվում, որովհետև չեմ առանց ստուգելու եմ եկել, բայց որ եկավ մտքիս կիսեմ։ Ես հիշում եմ, որ նախկինում իմ ստացած դիմումների եւ նամակների երևի 70%-ը կապված էր դատական համակարգի հետ։ Հիմա ես որ մտքով ուզում եմ հիշեմ, ոնց որ թե հիմա ես շատ քիչ նամակ եմ ստանում դատական համակարգի։ Բայց իսկականից անկեղծորեն նոր մտքովս անցավ, որովհետև ես նաև հիմա ամեն օր ես դրանով զբաղվում եմ, քաղաքացին սա հետաքրքիր բան է իմիջիայլոց, չի մտածել, նոր գլխի ինգա որ տենց հարց կա, որովհետև այն ժամանակ ինչ նույն գալիս էր, 70%-ը կապված էր դատերի, քրեական գործերի եւ այլնի հետ, հիմա էականորեն քչացել է, օրինակ, գիտեք ինչ, հետաքրքիր բան կա, այս վերջ ես նոր էլի մտքով ուզում եմ հիշեմ, այս վերջին օրերին դատական համակարգ հետ կապված նամակներ, որ մի քանի հատ հիշեցի, տեն շատ արագ, իրանք ոչ թե նրա մասին են, որ ինչ-որ սխալ բան է տեղի ունեցել, այլ ասում եմ, խնդրում ենք ընդունում ենք, բան ենք անում, բայց մի բան արեք, ես ճիշտ է թեթև գործերի հետ էր կապված, բայց այնուամենայնիվ, ես հետաքրքիր է, ինձ համար էլ հաճելի բան, հաճելի արձանագրում է,
Եվ փաստորեն բան ունեմ, շնորհակալություն հայտնելու առիթ ունենք մենք բոլորս մեր սիրելի արդեն դատական համակարգին, բայց շատ արագ եւ ինձ համար անսպասելի եզրակացության եկա ես եւ բայց այնուամենայնիվ ես առաջարկում եմ, որ ֆունդամենտալ հարցերին անդրադառնանք մի որևէ առիթով կամ գուցե որպես մեզ համար մտածելու նյութ էստեղից տանենք որովհետև եթե Տիկին Գալյանես հարցերը եթե կան պատասխանները առաջիկա աշխատանքային հանդիպման ժամանակ քննարկենք նաև նոր սահմանադրության տեքստի կոնտեքստում այնուամենայնիվ այսինքն եմ ես շատ կարևոր համարում որ մեզ հայտնի հարցերի մեզ հայտնի պատասխաններին նորից պետք է անդրադառնալ որովհետև այն պատասխանը որը ճիշտ էր 5 կամ 10 տարի առաջ պարտադիր չէ պատասխանը առնվազն ամբողջական լինի նաև այսօր եւ ակնհայտ բաներին անդրադառնալը կարծում եմ որ դա շատ զարգացման կարևոր մի բաղադրիչ է եւ ուրեմն ինչ է արդարադատությունը այս հարցին կարծում եմ քաղաքական առումով շատ կարևոր է ինչ է արդարությունը ինչ է նշանակում դատավորի խիղճ, ինչ է նշանակում անկախ դատական համակարգ, անկախումից, իսկապես Տիկին Գալյան այդ թեմային անդրադարձավ, որովհետև որ ասում ենք անկախ դատական համակարգ, դա էլ ձևակերպենք, անկախումից կամ ինչից, որտեղից է բխում այդ համակարգի լեգիտիմությունը, որոշումներ կայացնելու եւ մարդկան ճակատագրեր որոշելու, ով է կրում պատասխանատվությունը երկրում արդարության ու արդարադատության որակի եւ մնացած պարամետրերի համար եւ որ շատ կարեւոր է ինչպես է կրում այդ պատասխանատվությունը այս հարցերը իհարկե նախ հայեցակարգային նշանակություն ունեն բայց ես կարեւոր եմ համարում որ մեր ցանկացած պրակտիկ իրականություն գնա եւ հասնի ինչ որ մի հայեցակարգային տեքստի որովհետեւ շատ կարեւոր է թե մենք ինչ ենք անում որովհետև շատ դեպքերում մենք անկանոն գործողություններ ենք անում, որովհետև հայեցակարգային հիմքն է բացակա։ Մենք չենք որոշել այդ օրենքներում կամ օրենսգրքերում գուցե սկզբում նա հիմնական հասկացությունների բան չէ, հիմնական սույն օրենքում կիրառվող հիմնական հասկացությունները։ Ես կարծում եմ, որ մենք պետք է անդրադառնանք մեր կյանքում կիրառվող հիմնական հասկացություններին, որպեսզի հասկանանք բոլորս, որ նույն կերպ ենք ընկալում կամ եթե նույն կերպ չենք ընկալում, այնքան այս քննարկումները ունենանք, որ ի հայտ գա մի այնպիսի ձևակերպում, որը ընդունելի է բոլորին։ Բայց ես ուզում եմ մի հատ ուրիշ փոփոխության մասին էլ խոսեմ, որը էլի հնդածս նկատեցի։ Ես կարծում եմ, որ դա շատ մեծ շրջադարձային փոփոխություն է։ Հիմա պատկերացնում եք արդարության ոլորտի խնդիրներն են քննարկում, արդարադատության ոլորտի խնդիրներն են քննարկում, եւ հիմա հենց իրավիճակը ստեղծվել, որ բեմում պանելիստների մեջ կանայք մեծամասնություն են, տղամարդիկ փոքրամասնություն։ Եվ ես հետո նայեցի առաջին շարքում էլ են կանայք մեծամասնություն, տղամարդիկ ոչ մեծամասնություն եւ ոնց որ թե հիմա գտա իմ հարցերից մեկի պատասխանը ով է կրում պատասխանատվությունը երկրում արդարության եւ արդարադատության համար կանայք են կրում պատասխանատվությունը եւ ես մեր հարգարժան կանանց հաջողություն եմ մաղթում եւ հույս ունեմ որ շարքերում այդ հարաբերակցությունը գնալով ավելի կմեծանա եւ իմ ասածի մեջ բացարձակապես հումոր չկա որովհետեւ կանայք տենց ստացվել է մեր երկրի բնակչության մեծամասնությունն են որ դա էլ լեգիտիմության հետ կապ ունի եւ գոնե ես հավատում եմ որ կանանց շրջանում օբյեկտիվությունը եւ ոնց ձևակերպեմ որ կոռեկտ լինի կոռուպցիոն մենթալիտետը ավելի պակաս է քան տղամարդկանց ու դա իմ կարծիքով ունի շատ կոնկրետ պատճառ օրինակ հանցավոր ենթամշակույթը հանցավոր ենթամշակույթի համար կանայք էականորեն պակաս հասանելի են քան տղամարդիկ Եվ ես համոզված եմ, որ մենք տենց խոսում ենք, բայց ես օրինակ մեկ-մեկ ինձ բռնում եմ այն մտքի վրա, օրինակ ամենա տենց պատկառելի միջավայրերում տղամարդկանց մասնակցությամբ, մեկ է խոսքի մեջ բառեր են բանանում, բառեր են արտահայտվում,
որ դու հասկանում ես, թե այդ հանցավոր ենթամշակույթ, հանցավոր, թե հանցագործ, թե քրեական, կներեք, քրեական ենթամշակույթը ինչ մեծ ազդեցություն ունի մեր կյանքի վրա։ Մենք սա չենք բանանում, որովհետև բարոյականության մասին խոսեց պարոն Վարդանյանը, ես լիարժեք համաձայն եմ։ Ես լիարժեք համաձայն, բայց ինչ բարոյականություն։ Մեր միջավայրում, մեր երկրում այնց են խոսում, ես հիմի համոզված եմ, սա նեգատիվ ընկալում է ունենալու շատերի շրջանում, ասենք տղայականության մասին, այնպիսի մակարդակներում է խոսվում Հայաստանի Հանրապետությունում, որ ասում ես ինչ նկատի ունեն էլի։ Այսինքն բանը տղայականությունն է մեր հանրային բարոյականության շատ մեծ կարևոր մասը, բայց դա քրեական ենթամշակույթի մտածողությունը։ Տղավարի, եկեք տղավարի ես հարց, այդ ինչ է նշանակում, ուզում եմ հասկանամ։ Դա ցանկացած մեկնաբանություն դա ունի, բայց դա հաստատ կապ չունի օրինականության, իրավակարգի սահմանադրականության հետ։ Որտեւ եթե դրա հետ կապ ունենար, կարծենք, արի սահմանադրավարի ես հարցը լուծենք։ Ինչ ենք ասում, եկեք տղավարի ես հարցը լուծենք։ Եվ ես ասում եմ, քննարկումներում ամենահրապարակայինում պակաս, բայց եւ որ դռնփակ քննարկում ալնում, եկե բառեր են հնչում, սենց բան է սնում, վեր ես թռնում, ասում ես, այս միջավայրում, այս բառակապակցությունը ինչի պետք է հնչի։ Եվ ես սրա մասին ինչքան մտածում եմ, ասում եմ, այդ քրեական ենթամշակույթի ազդեցությունը, որը դպրոցից, մանկապարտեզից, չէ տնից, ես այդ բանի հետ չեմ հաշտվում, էլ որ մեր իրականության մեջ հələ նորածին երեխային, պապիկին հայհոյելու բանը կուլտուրան դեռ կա, դեռ ինքը պակասում է, փառք Աստծո պակասում է։ Բայց ես չեմ պատկերացնում, որ ասենք մայրիկը ասի մի հատ պապային հայհոյի կամ պապիկին հայհոյի։ Ու սա ֆունդամենտալ պրոբլեմ է բոլորիս համար։ Մենք ընդունված չի սենց բաների մասին խոսալը։ Ընդունված չի սենց բաների մասին խոսալը։ Բայց ես համոզված եմ, որ տղամարդկանց միջավայրում հարցերը տղավարի լուծելը ինքը որոշակի լեգիտիմություն ունի, բայց ինքը կներեք անհամատեղելի է այն հասկացությունների հետ, որոնց մասին մենք խոսում ենք։ Եվ հետևաբար իմ ասածը նաև իհարկե բան ունի, որ կոչա մեծ տղամարդկանց եկեք սրա մասին խոսանք, եկեք սրա մասին մտածենք։ Որովհետև իմ կարծիքով այդ թվում արդարադատության եւ արդարության եւ բարոյականության համատեքստում սա շատ նեգատիվ դեր է խաղում։ Մենք չենք էլ նկատում դա, չենք արձանագրում, չենք ֆիքսում, բայց սա մի պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք եւ այդ պրոբլեմներին անդրադառնանք եւ իմիջայլոց ես կարծում եմ, որ այստեղ էլ այս քրեական ենթամշակույթի դեմ պայքարում իրավապահ համակարգը իհարկե դեր ունի, բայց այստեղ այսօր հրավիրված չի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը, բայց այստեղ էլ մեկը ես կառավարությունը 3 լուծում ունի, առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ենք շնորհակալ մեծարգոպան վարչապետ հատկապես այսպիսի դրական ուղերձներ հղելու համար, բոլոր մասնակիցներին եմ շնորհակալություն հայտնում արդյունավետ